խնդիրներ, պահանջներ, խնդրանքներ կապված խցանումների խնդիրը լուծելու հետ, եւ մենք աշխատանքային խումբ ենք ստեղծել, հույս ունեմ, որ այդ աշխատանքային խումբը լուծումներ կառաջարկի, բայց նաեւ հաշվի առնելով դարաշրջանը, ոնց որ թե մենք այդտեղ էլ արհեստական բանականությանը պետք է ավելի ու ավելի մեծ դերակատարում վերապահենք, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանանք, ոչ մի փողոց, ոչ մի քաղաք անսահմանա, չգիտեմ ոնց են թարգմանում, безразմերը հայերեն ոնց է, անչափ չի էլի, ինքը մեկա չափ ունի ցանկացած փողոց, եւ մենք պետք է հասկանանք, որ այս իրավիճակը ստեղծվում է նրանով, մենք պետք է ավտոմեքենաների ներմուծման վիճակագրությունը տեսնենք եւ հասկանանք, որ այդ մեքենան գալիս է մտնում է այդ նույն փողոցը, բոլորը գալիս են մտնում են, ընդ որում հիմնական ժամերին հիմնական փողոցները պարզ են, եւ բայց ամեն դեպքում ստեղ աշխատանք պետք է անենք։